Շնորհակալություն, հարգելի պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, ՀՀ գլխավոր դատախազը միջնորդել է ազգային ժողովի պատգամավոր Սեյրան Մուշեղի Օհանյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն համաձայնություն տալու մասին։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 68-ը, քվեատուփում առկա էր 68 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել, ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Կողմ 68, դեմ 0։ Հաջորդ միջնորդությամբ գլխավոր դատախազը միջնորդել է ազգային ժողովի պատգամավոր Սեյրան Օհանյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու համաձայնություն տալու մասին։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 66-ը։ Ուզում եմ ուշադրություն հրավիրել, որ մեր խմբակցության երկու պատգամավորներ չունեին գաղտնիության թույլ տվություն, որի պատճառով չեն մասնակցել քվեարկությանը։ Քվեաթուփում առկա էր 66 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. կողմ 66, դեմ 0։ Եվ երրորդ միջնորդությամբ ՀՀ գլխավոր դատախազը միջնորդել էր ազգային ժողովի պատգամավոր Սեյրան Օհանյանի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելուն համաձայնություն տալու մասին։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 68-ը, քվեաթուփում առկա էր 68 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. կողմ 68, դեմ 0։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բաբան, ընդմիջում հարգելի գործընկերներ։